Շնորհակալություն ես։ Իսկապես անկեղծ ասած պատմական իրադարձություն է սա, որովհետև մեր երկրի ամենահաջողակ գործարաններից մեկը, ավելի ճիշտ Գագիկ Ծառուկյան հիմնադրամը, բարեգործական հիմնադրամը աջակցություն է ցուցաբերում, մուտք է գործում հայկական կինոարտադրություն։ Մի ոլորտ, որը ցավոք սրտի այնքան էլ գրավիչ չի հիմա Հայաստանում, բայց որը համաշխարհային իմաստով շատ գրավիչ ոլորտ է, լեգալ ամենահարուստ, ամենակայացած բիզնեսներից մեկն է կինոարտադրությունը, եւ սա շատ կարևոր պահ է կինոարտադրության համար։ Ֆիլմարտադրողների համայնքան ֆեդերացիան կառույց է, որը նպաստում է Հայաստանում կինոյի կայուն զարգացմանը, փորձագիտական խորհրդատվություն է տալիս կինոյի պետական կառավարմանը եւ նպատակ ունի միավորելու հայազգի կինոգործիչներին Հայաստանում եւ Սփյուռքում, նպաստի Հայաստանում ստեղծվող կինոյի տարածմանը աշխարհում եւ այդ ամեն ինչի արդյունքում նպաստի Հայաստանի դրական իմիջի շեշտակի բարձրացմանը, դա անելով կինոյի միջոցով։ Եվ սա մեր համագործակցության առաջին փուլը Հայաստանի, ոչ թե Հայաստանի, այլ ֆիլմարտադրողների համայնքան ֆեդերացիայի տաղավարի բացումն է, տաղավարի ներկայացումն է Կաննի կինոշուկայում։ Դուք գիտեք, որ Կաննի համաշխարհային կինոփառատոնը կինոարտադրության ամենակարևոր իրադարձություններից մեկն է աշխարհում եւ Կաննի կինոփառատոնի հենց սրտում, հենց կինոփառատոնի ընթացքում անցկացվում է Կաննի կինոշուկան, որը կինոարտադրության, կինոարտնաբերության ամենակարևոր իրադարձություններից մեկն է եւ շատ մեծ խթան է հանդիսանում ֆիլմերի ստեղծմանը, ֆիլմերի զարգացմանը, ֆիլմերի տարածմանը ամբողջ աշխարհում։ Առաջի անգամն է, որ պետք է ֆեդերացիան ունենա տաղավար Կաննում, առաջի անգամն է, որ Հայաստանը Կաննում ներկայացված կլինի 2 տաղավարով, եւ սա նշանակում է, սա խոսում է Հայաստանում կինոարտնաբերության զարգացման նշույլների առաջին նշանների մասին։ Չափազանց կարևոր է մեզ համար ներկայանալ Կաննում գլխավոր հովանավորի, այսպես ասած, հովանու ներքո, որովհետև գիտեք, ես անկեղծ լինեմ եւ պարզ ասեմ ձեզ, երբ հաջողակ մարդիկ աջակցում են ձեր ծրագրին, սա իհարկե անձնական իմաստով շատ լավ բաների մասին է խոսում, որ ձեր ծրագիրը լավն է, որ ձեր ծրագիրը դրական է, բայց ամենակարևոր բանը նա է, որ հաջողակ բիզնեսմենները, հաջողակ մարդիկ երբեք վատ ծրագրերի չեն աջակցում, այսինքն իրենց անունը այնքան կարևոր է, որ իրանք որևէ վատ ծրագրի կողքը չեն կանգնում, եւ եթե մենք ունենք նման հովանավոր, նշանակում է մենք ունենք բոլոր շանսերը մեր ծրագիրը իրականացնելու, հայկական կինոյի զարգացմանը նպաստելու, հայկական կինոն առաջ տանելու Կաննում։ Ես ակնկալում եմ ձեր հարցերը, բայց մի հարցի ես ինքս մի անգամից ասեմ, ինչ սպասել է համագործակցությունից, առաջին հերթին սպասել լավ ֆիլմեր, երկրորդ հերթին սպասել համագործակցության շեշտակի աճ Սփյուռքում գործող հայկական կինոգործիչների եւ Հայաստանում գործող։ Գիտեք, Սփյուռքում մեր կինոգործիչների ներկայությունը համաշխարհային կինոինդուստրիայի մեջ այնքան ահռելի է, այնքան մեծ է, որ եթե դրա 5%-ը մենք կարողանանք բերել Հայաստան, ի նպաստ Հայաստանի կինոյի, մենք ահռելի գործարած կլինենք։ Երրորդը պետք է սպասել հայկական ֆիլմերի տարածմանը համաշխարհային շուկայում եւ կինոփառատոններում, եւ չորրորդը արդեն ասեցի, այդ ամեն ինչի արդյունքում Հայաստանը որպես գրավիչ երկիր համաշխարհային հանրության առաջ ներկայացնելուն։ Այս նպատակներն է, որ մենք դրել ենք մեր առաջ, շատ իհարկե մեծ մարտահրավերներ են, կարելի է ասել լավ իմաստով ամբիցիոզ նպատակներ են, բայց մենք որոշել ենք ումա պետք փոքր նպատակ դնելը, ճիշտ է։ Դրա համար մենք որոշել ենք գնալ անկախ բոլոր դժվարություններից, որ կսպասվեն, հաղթահարել եւ գնալ այդ նպատակների իրականացմանը։ Եվս մեկ անգամ ես շնորհակալություն եմ հայտնում Ծառուկյան հիմնադրամին, հատուկ շնորհակալություն եմ հայտնում Տիկին Տոնյանին, շնորհակալություն եմ հայտնում նաեւ մյուս փորձագետներին, որոնք այս ծրագիրը ներկայացրել են պարոն Ծառուկյանին եւ Աստծո
Եվս մեկ անգամ ողջունում եմ ձեզ բոլորիդ, ուզում եմ շեշտել, որ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի համար եւս շատ կարեւոր եւ խորհրդանշական նշանակություն ունի այս գործակցությունը։ Գործունեության 30 տարիների ընթացքում Ծառուկյան բարեգործական հիմնադրամը մշակութային հարյուրավոր, եթե չասեմ հազարավոր ծրագրեր արդեն իսկ իրականացրել է մշակույթի տարբեր ոլորտների հետ կապված եւ այս դեպքում ֆիլմարտադրողների ֆեդերացիայի հետ գործակցությունը եւ հատկապես կինոյի ոլորտի զարգացմանը միտված այս գործակցությունը մեզ համար եւս հետաքրքիր փորձառություն է եւ աշխատանքի բավականին այսպես մեծ եւ նոր դաշտ, ինչին մենք բնականաբար վերաբերում ենք ամենայն պատասխանատվությամբ եւ ամենայն լրջությամբ, որովհետեւ մշակույթը այն եզակի ոլորտներից մեկն է, որը ամբողջ աշխարհին ներկայանալի է դարձնում մեր հայրենիքը, մեր պետությունը եւ այդ ոլորտում ձեռք բերված ու արձանագրված հաջողություններն ու հաղթանակները այնպես ինչպես սպորտում հպարտության առիթ են տալիս մեր բոլոր հայրենակիցներին, անկախ նրանից նրանք Հայաստանում են բնակվում, թե Սփյուռքում են բնակվում, որովհետև եթե մենք ունենք կոնկրետ մշակույթի ոլորտում ձեռք բերում, կարծում եմ որևէ մեկի համար էլ դա քննարկման առարկա չէ, որ բոլորս հպարտանում ենք այդ ձեռքբերումներով։ Հիմա կոնկրետ կինոյի ոլորտի հետ կապված իրականում դուք նշեցիք դժվարությունների մասին, այո, տասնամյակների այսպես որոշակի վակուում կա, նույն Կաննի կինոփառատոնում, ինչպես մեր նախնական զրույցի ժամանակ էլ խոսեցինք, ֆիլմեր ներկայացված չեն եղել տևական ժամանակահատված եւ հուսանք, որ այս գործակցության արդյունքում հնարավոր կլինի ունենալ այնպիսի արտադրանք, այնպիսի պրոդուկտ, որը արժանի կլինի եւ պատվով կներկայացնի Հայաստանը Կաննի փառատոնում։ Ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ մշակութային գործակցությանը, մեզ համար իրապես շատ խորհրդանշական է, որ Կաննի փառատոնում հայկական տաղավարի, հայկական ֆիլմ արտադրողների տաղավարի գլխավոր հովանավորչությունը մենք ենք ստանձնել, որովհետեւ առաջնային նպատակներից մեկը, ինչպես նաեւ պարոն Ծառուկյանի հետ զրույցի ընթացքում շեշտվեց, դա այն է, որ մենք կարողանանք Հայաստանը որպես գրավիչ վայր ներկայացնել այսպես համաշխարհային կինոարտադրողներին, որովհետև ես ցավով պետք է արձանագրեմ, որ երբ որ տարածաշրջանի այլ երկրներում մենք տեսնում ենք, թե ինչպիսի համաշխարհային այսպես ֆիլմ արտադրության գիգանտներ են նկարահանումներ իրականացնում, հոլիվուդյան ամենամեծ այսպես բյուջեյով եւ ֆինանսավորմամբ ֆիլմերում այսպես նկարահանվում են հարևան երկրների տեսարժան վայրերը եւ այլն եւ իրապես ինձ ցավ է պատճառում այդ հանգամանքը, որ Հայաստանը, որը ունի այսպես համաշխարհային բրենդ, որով կարող է ներկայանալ, խոսքը հենց քրիստոնեության մասին է, որ այդ բրենդը չի օգտագործվում եւ չի գովազդվում եւ Հայաստանը չի ներգրավվում նմանատիպ համաշխարհային նշանակության ծրագրերում։ Ես մեծ հույս ունեմ, որ հենց այս կինոփառատոնից հետո, Կաննի կինոփառատոնից հետո, որտեղ մենք հենց այդ բրենդով ենք հանդես գալու, Հայաստանը որպես քրիստոնեության բնօրրան, Հայաստանը որպես քրիստոնեությունը առաջինը որպես պետական կրոն ընդունած հանրապետություն փորձել ներգրավել եւ գրավիչ դարձնել ոչ միայն զբոսաշրջության, туриզմի զարգացման տեսանկյունից, որը նույնպես մեծ դաշտ է այսպես բավականին աշխատանքի, այլ նաեւ հենց համաշխարհային ֆիլմ արտադրողների համար այսպես գրավիչ դարձնել Հայաստանը եւ ներկայանալի դարձնել։ Ինչ վերաբերվում է մշակույթի ոլորտի կարեւորությանը, շատ հակիրճ եմ ուզում անդրադառնալ, որովհետեւ նախկինում պարոն Ծառուկյանը առիթ ունեցել է այս մասին խոսելու, որ մենք ունենք բոլոր հնարավորությունները, մենք ունենք այն մեծ պոտենցիալը, որով իրապես կարող ենք աշխարհին ներկայանալ, որովհետև որոշակի վերջին տարիների հայտնի իրադարձություններից հետո այսպես մեր տարբեր ոլորտներում դրսևորվող այս խեղճությունը, հենց բառի ամենաուղիղ ձևակերպմամբ խեղճությունը մեր համար չէ, հայերի համար չէ։ Մենք մշտապես ամբողջ աշխարհին ունեցել ենք ասելիք եւ ունեցել ենք ներկայացնելու այսպես տարբերակներ, ցավոք վերջին շրջանում չի իրացվում այս պոտենցիալը եւ ես առավել քան վստահ եմ, որ կոնկրետ այս ոլորտում մեր գործակցությունը շատ լավ արդյունավետ ու դրական գործակցության սկիզբ է դնելու։ Ես մեր բոլորին մաղթում եմ հաջողություն այս նախաձեռնության մեջ եւ հավատացնում եմ, որ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը ինչպես նախկինում իրականացված բոլոր ծրագրերի դեպքում, այնպես էլ կոնկրետ այս նախաձեռնության շրջանակներում իր ամբողջ ռեսուրսներով
ջանքերով, աշխատասիրությամբ լինելու է նախաձեռնության կողքին եւ հուսանք, որ առաջիկայում 1-2 տարի հետո, քանի որ մեր գործակցությունը երկարաժամկետ է, ինչպես եւ մենք ունենք արդեն պայմանավորվածություն, մենք կարողանալու ենք խոսենք դրական արդյունքների մասին, ձեռքբերումների մասին, որոնցով հպարտանալու ենք ոչ միայն մենք նախաձեռնության մասնակիցներս, այլ նաեւ համայն աշխարհի մեր հայրենակիցները, Սփյուռքի մեր հայրենակիցները ու նաեւ Հայաստանում բնակվող բոլոր մարդիկ